Լավ սուջուխ ունենք, տնական, տեղական մսով։ Պատրաստող կա, լավ պատրաստում են։ Մոսկվայից էլ անգամ գալիս են, նույն տեղից առնում են։ Ճանաչում են ձեզ արդեն։ Հա։ Տուրիստների, զբոսաշրջիկների հետաքրքրվածությունը ինչպես է գնահատում։ Հավանում են, շատ են գնում։ Շատ, նորմալ գնում են։ Մանավանդ Ռուսաստանի բնակիչները։ Ինչով է պայմանավորված։ Շուկայում հիմնականում առանձնացնում են ռուս զբոսաշրջիկներին, ո՞րն է պատճառը։ Որովհետև ստեղ տեղական մսով ենք աշխատում ենք։ Եվրոպացիները ինչու ավելի քիչ են գնում, քան ռուսները։ Նրանք չեն սիրում, քաղցր են սիրում։ Քիչ առնում են, բայց ընդհանրապես միայն ռուսերն են շատ առնում։ Իսկ ներքևում ինչ եք վաճառում։ Ֆիլե, երշիկ, ամեն ինչ։ Քանի տարի է, որ այս շուկայում աշխատում եք։ Մի 20-30 տարի։ Գոհ եք։ Ոչինչ։ Հիմա ավելի մի քիչ շատացել է, բայց այս քանի ժամանակը, որ թռիչքներ չկա, հաճախորդները քչացել են։